ԵԽԽՎ պատվիրակության նախկին ղեկավար Կոնգրեսի ներկայացուցիչ Հովհաննես Հովհաննեսյանը, անդրադառնալով այսօր պատվիրակության կազմում կատարված փոփոխությանը, նշել է, որ սխալ է տվյալ դեպքում դաշնակցությունը դիտարկել որպես ընդդիմություն։ Ժամանակին 2007 թվականին Եվրընտրություններն էր, հասարակությունը դաշնակցներին ձայն ընտրել որպես իշխանություն։ Եվ հիմա ասենք ինչ-ինչ բանից ելներով նրանք դարել են խորհրդարանական ընդդիմություն, հա, դա իրավունք չի վերապահում ազգային ժողովի նախագահին, որ ընդդիմություն հանդիսացող պատգամավորական խմբից, որ 2007 թվականին որպես ընդդիմություն է հանդես եկել ընտրողների առջև, նրան ներկայացուցիչին պատվիրակությունից հանել։ Այսօր Եվրոպայի խորհրդի Երևանյան գրասենյակի մոտ ցույց էին անում մարտի 1-ի զոհերի ծնողները։ Նրանք գտնում էին, որ միայն Զարուհի Փոստանջյանն էր ներկայացնում իրենց շահերը ԵԽԽՎ-ում, եւ հիմա Ստրասբուրգում այլևս ոչ ոք չի բարձրացնի մարտի 1-ի խնդիրը։ Ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանը միտումնավոր անեց միակ ընդդիմադիր պատգամավորին, դնելով իբր թե ունենք մենք ընդդիմությունից դաշնակցությունից, բայց պարզավոր Ռոստոմյանը մենք չենք ընդունում նրան որպես ընդդիմության կողմից պատգամավոր։ Ինչպես մենք հավատանք Արմեն Ռոստոմյանին, եթե նրանց կուսակցությունը չարձագանքեց ոչ մեկի, ոչ մի ձայն, ոչ բարձրացրեց, ոչ ցավակցեց։ Ժառանգություն կուսակցության վարչության նախագահ Արմեն Մարտիրոսյանը, անդրադառնալով Սոչիում կայացած եռակողմ հանդիպմանը, նշեց, որ դրանից որևէ ակնկալիք չունի, սակայն Հայաստանի իշխանությունները փորձելով իրենց ներքին լեգիտիմության բացը լրացնել արտաքին լեգիտիմության, բնականաբար իրենք այն միջայժմ տեղ ունեցող փաստաթղթերի շրջանակում ըստ էության ստանձնել են ոչ հայանպաստ պարտականություններ եւ պարտավորություններ։ Հայրոս Գազարդը դիմել է հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովին գազի սակագները 40%-ով բարձրացնելու համար։ Մեկնաբանում են Գյումրիի բնակիչները։ Թող թանկացնի ժողովրդին է ճարտի։ Թող 41%-ով չի բարձրացել, թող 200%-ով բարձրացել, ես մեկ քանի ժողովուրդներ չտոդորեն, նոր հանգստանան։ Այդ առելի գումարը, որ ժողովրդի վիճակի չէ տալու։ Սոսկալի։ Պետք է քիչ ուտել, սաղ կոմունալ ծախսեր, լույսը, գազը, ջուրը, ձիբիլը, տալիս են թոշակառունել տակը ինչ է մնում։ Բայց թանկ կլինել ժողովրդի վիճակը ավելի կվատանա։ Այսօր առավոտյան տեղի ունեցավ ավտոմեքենաների գոլդ համարենիշների հերթական խաղարկությունը։ Աճուրդի էր դրված 105 համար, իսկ հավակնորդները 51 էին։ Նրանցից միայն մեկն էր պատկանում Գեղեցիկ Սեռի, որն էլ իդեպ գնել էր ամենաթանկ համարը՝ 1.200.000 դրամով։ Մասնակիցները հրաժարվեցին տեսախցիկի առաջ բացատրել իրենց հակումները։ Փոխարենը Հայաստանի ճանապարհային ոստիկանության պետիկ տեղակալ Գրիգոր Բադաջյանը դրանք գնահատեց հետևյալ կերպ. Դա ամբողջ աշխարհում ընդունված հիվանդություն է։ Սա ավելի շատ մանկական, սնոտիապաշտական ինչ-որ նախազգացումներ են։ Քաղաքական զարգացումների հետազոտական կենտրոնի տնօրեն Վահան Դիլանյանը Ամեկ+ի հետ զրույցում կարծիք հայտնեց, որ Թուրքիայի խորհրդարանը ի վերջո վավերացնելու է հայ-թուրքական արձանագրությունները, ինչ մնում է ձգձգումներին, ապա եթե զուտ ռեալիստորեն դիտարկեն քաղաքականությունը, վերանանք հայտարարություններից, ապա տեսնենք, որ Թուրքիան Ռուսաստանի հետ ունի կոնկրետ տնտեսական շահեր։ Հետևաբար կարելի է ենթադրել, որ այս ձգձգման պատճառը, այս ձգձգումը Թուրքիայի կողմից ուղղված է արևմուտքին, այսինքն նպատակ ունի Թուրքիան բարձրացնել արձանագրությունների հնարավոր վավերացման քաղաքական գինը։ Աքորի գյուղի բնակչուհի Ալվարդ Բերմիշյանը արդեն 10 տարի է մենակ է խնամում իր 3 երեխաներին։ Ամուսինը գնացել է արտագնա աշխատանքի եւ իր մասին որևէ տեղեկություն չի հայտնում։ Հեռանալով ամուսնու ծնողների տնից, նրանք բնակվում են այս տնակում, որտեղ տեղավորվում է միայն 2 մահճակալ։ Աշխատանք չկա, բան չկա, որ ասենք մի տեղ աշխատենք, որ եղանց բայ։ Մոշա, բանա, հանդուչոլա էտա։ Թե ձմեռն են լպաստ թոշակով։ Եվ դաս են գնում, եւ էլ չէ փայտ են գնում։ Հերվել են գնում, մոդիկել են գնում։ Գյումրիի բուլվարային թաղամասում եղանակի փոփոխությանը զուգահեռ վթարային շենքերի տանիքները սկսել են կաթել։ Վերին հարկերի բնակիչները հայտնվել են փաստորեն բաց երկնքի տակ, եւ ոչ ոք չի պատրաստում հոգալ նրանց հոգսերը։ Անձևիչը կդրվող մեծ ունակուկա։ Նստիգանտած ծածմել մեկ սպես պետք է տանջվենք այս խոնավության մեջ։ Այս վտարանի շենքը նոր տվեցի ժողովրդին։ Ինքը դուր առնի, լուսամուտ առնի, վան առնի, ունիտազ առնի, թե կդուրը սարքե։ Ճիշտ է, մեզի բնակարան տվեցին, տոմիկի մեջ մնանք ապրենք ավելի ձեռընտուր, քան այս վտարանի շենքի մեջ։ Եթե այս անգամ իրանք միջոցներ չարան, կդուրները չվերանորոգեցին, անձամբ ես բան եմ, բողոքեմ Եվրոխորհուրդ։
Այսօր հաստատվեցին Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում հայաստանյան պատվիրակության մանդատները։ Երեք դրա դեմ էին առարկել ԵԽԽՎ 10 պատվիրակներ, որոնք հայտարարեցին, թե Հայաստանի ազգային ժողովում պատվիրակության կազմի հետ տեղի են ունենում մեքենայություններ։ Հարցը տեղափոխվեց կանոնադրային հանձնաժողով, որը հաստատեց մանդատները։ Ինչպես հեռախոսով Ամեկ+-ին ասաց պատվիրակության ղեկավար Դավիթ Հարությունյանը, Հայաստանը շատ ավելի անշուշտ առաջ է գտնվում այդ երկրներից, որտեղ մեր հիմնական կանոնը եղել է հետևյալը. առնվազն մեկական ներկայացուցիչ վիրականություն խորհրդակցությունից պետք է նշանակված լինի պատվիրակության կազմում։ Սկզբունքը եւս որևէ մեկը որևէ առարկություն չունեցավ այն սկզբունքին, որով մենք նշանակել ենք պատվիրակության կազմը։ Ընդհանուր առմամբ հիմնական թերևս մտահոգությունը այն էր, որ նման անլուրջ առարկություններով, հարցադրումներով հասցվում է հանձնաժողովի մակարդակին։ Արդեն 8 տարի է, ինչ անազատության մեջ է գտնվում Մուրադ Բոջոլյանը։ Լրտեսության համար մեղադրվող նախկին դիվանագետը, թարգմանիչը եւ լրագրողը եւս 1 տարի 4 ամիս պետք է անցկացնի քրեակատորողական հիմնարկում։ Բոջոլյանի դուստրը Ալինան Ամեկ+-ին ասաց. Երբ իմ հայրը ազատ արձակվեց, երբ մենք կարողացանք, մենք ուղղակի հեռանալ ենք այս երկրից, քանի որ մեր հայրենիքը մեր հանդեպ անարդար գտնվեց, անարդար եղավ եւ մենք այստեղ չենք կարող ուղղակի շարունակել ապրել։ Քաղաքագետ Սերգեյ Մինասյանն Ամեկ+-ի հետ զրույցում նշել է, որ Ղարաբաղյան բանակցություններում թե միջնորդների եւ թե հակամարտող կողմերի համար ավելի ձեռնտու է ստատուս կվոյի պահպանումը, քանի համաձայնեցված լուծում չի գտնվում։ Կա այդպես կոչված տարածաշրջանային կամ արտաքին ուժերի համաձայնություն ստատուս կվո, որտեղ որ արտաքին ուժերը եւ գերտերությունները համարում, որ ինչ որ դանդաղ քայլերը կամ այն իրավիճակի ֆիքսումը չարքից փոքրագույնը, քան ինչ-որ արագ միջոցներ, որ պարզ չի թե ինչ արդյունքի կբերեն։ Արդյոք հայ թուրքական գործընթացը վերջնականապես տապալվել է մեր սահմանադրական դատարանի որոշումից եւ Թուրքիայի համապատասխան հայտարարություններից հետո։ Թեմային է անդրադառնում Արևելագիտության ինստիտուտի տնօրեն Ռուբեն Սաֆրաստյանը։ Ձախողը եթե լինեն թուրքերն են լինելու։ Իսկ նրանց մոտեցումը դեռևս ես չեմ կարող ասել, որ ինչ որ հստակեցվել է։ Պարտություն կրեցին, ֆիասկո ապրեցին։ Հիմա ինձ թվում է նրանք ժամանակ են ուզում շահել, որ հասկանան ինչպես շարժվեն առաջ։ Անցած նոր տարին Պետրոսյանների ընտանիքում կրկնակի տոն էր։ Ալավերդիում ապրող Սիրանուշ տատի մոտ Ռուսաստանից հյուր էին եկել 3 թորնիկները։ 17 տարի Վարվարան եւ Նորայրը երեխա չէին կարող ունենալ։ Եվ վերջապես 1.5 տարի առաջ նրանք միանգամից 3 զավակ ունեցան։ Մենք փորձեցինք որդեգրել, դա չստացվեց։ Այդ մտքից հետո հաջորդ տարի մենք ունեցանք 3 հատ ճստիկ, 3 հատ կանց։ Փետրվարի 1-ից Բրյուսելի անվան լեզվաբանական համալսարանում գործելու է հինդու լեզվի ամբիոն։ Այդ մասին այսօր Հնդկաստանի Հանրապետության օրը Ամեկ+-ին ասաց Հայաստանում այդ երկրի դեսպան Աչալ Կումար Մալհոտրան։ Նա նաև հայտնեց, որ այսօրվանից գործելու է Երևան Դեյլի չվերթը։ Ավելի ուշ սակայն պարզ դարձավ, որ չվերթը անհայտ պատճառներով հետաձգվել է։ Չնայած արդեն փաստացի որոշված է, որ այս տարվա մայիսի 29-ին Օսլոյում Եվրատեսիլ մրցույթին Հայաստանից մասնակցելու է M-ին, սակայն ըստ կանոնակարգի պետք է անցկացվի նաև ազգային մրցանակաբաշխություն, որը տեղի կունենա փետրվարի 14-ին։ Այդ միջոցառմանը մասնակցելու է նաև Հայկ Կասպարովը, որը Ամեկ+-ին ասաց. Գիտեք, այդ քվեարկությունը մի տեսակ ոնց որ կեղծ լինի, քանի որ շատ հնարավոր է դու հավանես իմ ելույթը ու ցանկանաս իմ օգտին ինչ որ ձայն ուղարկես, բայց քո բջջային հեռախոսի մեջ չլինի այդ 260 դրամը, բնականաբար չես ուղարկի։ Այսօր Հայելի ակումբում հերթական անգամ բանավիճեցին տնտեսագետներ Բագրատ Ասատրյանը եւ Վարդան Բոստանջյանը։ Բանախոսներն անդրադարձել են մասնավորապես գազի սակագների հնարավոր բարձրացմանը։ Ըստ Բագրատ Ասատրյանի, ամբողջ աշխարհում գազի գները նվազում են։ Այս իշխանությունները նպաստում են, որ ռուսական ընկերությունը տալանի մեր բնակչությանը։ Առավել հետաքրքիր է պարոն Բոստանջյանի առաջարկը։ Հիմա Հայաստանի Հանրապետությունը արի ուտես, բոլորը հուզված են, ուզում են գազ պահել։ Գնացեք ձեր գյուղերը եւ ձեր տներում աթար վառեք։ Այսօր հայացքակոմբում քննարկում էր Հայաստանի ներկայիս տնտեսական իրավիճակը։ Ֆինանսների փոխնախարար Վարդան Արամյանն իր պատկերացումները ներկայացրեց երկրի տնտեսությունը ղեկավարելու վերաբերյալ։ Պատկերացրեք ցանկացած երկրի մի ֆիրմա է, ֆիրմայի վարկագիծը այնպիսին է, որ եթե դու ունես անշանսիկ միջոցներ եւ դու ունես ծրագրեր, որը ուղղված է քո հետագա աճին կամ հետագա զարգացման, բնականաբար դու պետք է ունենաս պարտքային միջոցներ։ Դրան հակադարձեց դաշնակցական Արան Նրանյանը։ Այս խնդրումը կառավարությանն է, որ պետության կառավարմանը նայում է որպես ֆիրմայի կառավարման, պետությունը մի քիչ ուրիշ բան։ Կոնգրեսի երիտասարդական ակտիվիստ Հայկական ժամանակ թերթի պատասխանատու Հայկ Գևորգյանի որդին Վահագնը դիմելու է վճռաբեկ դատարան իր նկատմամբ դատավճիռը վերանայելու պահանջով։ Ոստիկանի նկատմամբ բռնություն կիրառելու համար նա դատապարտվել է 1 տարվա ազատազրկման, բայց համանալմամբ ազատ է արձակվել։ Վահագնը սպասելիքներ չունի հայաստանյան արդարադատությունից։ Երկրում որտեղ կան քաղբանտարկյալներ, ոչ մի հույս, բայց ինձ ոչ մեկ չի կարող ունենալ արդարացման կամ արդարացի վճռի։ Ատյանները այստեղի սպառելու ենք ու դիմելու ենք Եվրոդատարան, իսկ Եվրոդատարանը միանշանակ արդարացումը ձեռք ենք բերել։
Ազգային ժողովի նախկին նախագահ Տիգրան Թորոսյանը անդրադարձավ իշխանությունների այն պնդմանը, թե ԵԽԽՎ նիստերին Հայաստանյան ամբողջ պատվիրակությունը ուղարկելու համար բյուջեում փող չկա։ Բյուջեում փող չկա արտահայտությունը բացարձակապես այստեղ չի կարող բացատրություն լինել։ Դա նման է նրան, որ վաղը ասվի, որ փող չկա, եկեք 130 պատգամավորից 30-ին ասենք, որ չկա խորհրդարան, չաշխատի եւ աշխատավարձ չստանա։ Հայաստանի ճանապարհային ոստիկանության պետ Մարգար Օհանյանն այսօր Ամեկլուսի հետ զրույցում ասաց, որ մեղավորը վարորդներն են, ովքեր ավտոտեսուչներին կաշառք են տալիս։ Հարգելի վարորդներ, հարգելի քաղաքացիներ, մի գնացեք, մի հանցագործության մի գնացեք, մի դրտեք նաեւ մեր աշխատակիցներին, քանի որ բավականին մեծ է արդեն մեր տեսուչների աշխատավարձը։ Իրենք կարող են եւ չվերցնել, բայց դրտողը խախտում կատարող վարորդն է լինում։ Ինչպես եւ ամբողջ Հայաստանում, Վանաձորում նույնպես անհատ տաքսիստներից պահանջում են դեղին համարանիշներ եւ հաշվիչներ։ Երթուղուց հանվելու են նաեւ 10 տարուց ավելի հին մեքենաները։ Վանաձորցի տաքսիստների մոտ դա նույնպես բողոք է առաջացրել։ Իշխանություններից խնդրում ենք, որ մեր արդար աշխատանքը, մեր պատվաբեր աշխատանքը մեր ձեռից չխլեն։ Մենք դրանով չենք հարստանում, ընդամենը տուն ենք պահում, ընտանիք ենք պահում։ Տղա ենք մեծացնում, որ մեր սահմանները պաշտպանի։ Այսօրվա վիճակով ինքը, եթե ես նպաստառորա 20-30 հազար դրամ փող պետք է տա, 5 անձին ինչ պետք է անե։ Մինչև նոր տարի ակուրատնի անհատ ձեռները ցհանել էինք, մուծումներն անում էինք, քշում էինք։ 98-ամյա Գոհար Թովմասյանը, չնայած 17 տարի առաջ է Խանլարից տեղափոխվել Շիրակի մարզի Հաղթանակ գյուղ, առ այսօր չի կարողանում հարմարվել գյուղական պայմաններին։ Ագյուղում մասկապորի, լիքը տները տղթողոցի, որ գիտեցի չարվարությունները, լեբեց կտները ստղստները նմանես տները։ Գոհարտատը առողջական խնդիրներ չունի, ինքն է հոգում իր բոլոր կարիքները։ Նրա խնդիրները ավելի շուտ հոգեբանական են։ Ամեն ինչով է լավ, ամա ափսոս մեր գրոգու չկա։ Ինչպիսի բանակ մենք ունենք այսօր։ Ամեկլուսի հարցում է Երևանի փողոցներում։ Հզոր բանակ ունենք, լավ բանակ ունենք, կայացած բանակ ունենք։ Նորմալ բանակ։ Կազմավորված ինձ թվում է շատ հզոր։ Այսինքն օրորի հզորանում է։ Անտիր։ Մի քիչ դժվարանում եմ պատասխանել։ Շատ ուժեղ, հզոր։ Մենք ունենք հզոր բանակ, որ Ադրբեջան, որ ուզենանք, ցանկանանք, եթե ինքը հանգարց ոտնձգություն անի, մի շաբաթից հետո Բաքուն կգրավենք։ ՀԺԿ նախագահ Ստեփան Դեմիրճյանը բանակի ամենալուրջ խնդիրը համարում է այն, որ զինծառայողները ներքաշված են քաղաքականության մեջ, եւ այդպիսով հասարակության հավատը բանակի նկատմամբ կոտրվում է։ Օգտագործումը ժողովրդի դեմ, դա իսպարտ պետք է բացառվի եւ իհարկե պետք է պատասխան տան դրանք, ովքեր այդ քայլը արել են։ Այսօր Եռաբլուրում ԵԿՄ նախագահ Մամվել Գրիգորյանը իր կարծիքն է հայտնել հայ-թուրքական կարգավորման շուրջ։ Մենք ենք կողմ սաղի հետ լավ հարաբերություններ, բայց ոչ թե իրենց ինչ-որ պահանջներով կամ իրենց դրթարիքներով։ Որպես մարդկային էլիտար կարելի է, բայց մնացած բաներով ոչ նա։ Պարոն Գրիգորյանը պատասխանել է նաև ԵՀԿ ներկայացուցիչ Գորոն Լերմարկերի հայտարարությանը, թե այս գարնանը Ղարաբաղի հարցը լուծվելու է։ Գալաթենանը ասողներ, լսողներ, խոսացողներ։ Այսօր Եռաբլուրում են նաև արաբոյ ջոկատի զոհված մարտիկների ծնողները, որոնք Ամեկլուսին բողոքեցին իրենց վիճակից։ Չէ, արտոնություններ չունենք ոչ մի հատ, տանջվելով ջուր ենք մուծում, լույս ենք մուծում, նպաստով, սոված նստում ենք։ 20,000 թոշակով ապրում ենք։ Ընտրություններին մեր հատ ասֆալտ են անում, հա, արեցինք պրծանք։ Հենց ընտրության հաջորդ օրը վсё, չեն ճանաչում։ 1994-ին զինադադարը կնքելու պահին Հայաստանում կար 14 գեներալ։ Այսօր նրանք մոտ 100-ն են։ Ինչով է դա բացատրվում։ Պատասխանելով Ամեկլուսի այդ հարցին, արաբոյ ջոկատի հրամանատար Մամվել Եղեզարյանը ասաց. Դեպքում մենք կովկասցիներ ենք Ասիայի, Ասիայում բարեկամ խնամի ընկերծանոց, այդպիսի գեներալներ կան իհարկե, հասկանում եք, որոնք ասեն ես կռվի ժամանակ ճանաչել եմ նրանց, որոնց ջոկ չէի վստահի, ջոկը Ադիլենն է 10 մարդ, որոնց ջոկ չէի վստահի, այսօր գեներալ են դարձել։ Հիմա մարդու բախտը բերել է։ Դրա համար կարծացեք Հովանես Թումանյանի Քաշնազարը։ Ինչպես հայտնի է բարոն Մյունհաուզենը, մարդկությանը պարգևել է մայիսի 32-ը։ Վերջերս սակայն պարզվեց, որ դա ամենևին խնդություն չէ։ Նման բան ամենայն լրջությամբ առաջարկում են մի խումբ աստղագետներ։ Տարեսկզբին օրացույցների համաշխարհային ասոցիացիան հանդես է եկել գործող Գրիգորյան օրացույցը փոխելու առաջարկով։ Ըստ աստղագետ Նիկոլայ Ներսիսյանի, 13 ամսվա օրացույցն է կարծեմ այդ բանությունը 28 օրը։ Սկզբնական շրջանում ճիշտ անհարմարություն կլինի գործածության տեսակետից, բայց ինքը բնության երևույթը չի խախտվում։ Ինչպես ամենուրբաթ այսօր էլ Հայ ազգային կոնգրեսի երիտասարդ ակտիվիստները երթ էին կազմակերպել։ Նրանք Մեսնիկյան Ներսանի մոտ ծաղիկներ դրեցին, հարգանքի տուրք մատուցելով մարտի 1-ի զոհերի հիշատակին։ Այսօրվա ակցիան նվիրված է մարտի 1-ի զոհերի հիշատակին, որ մենք շարունակում ենք հիշել ու վառ պահել նրանց հիշատակը մեր սրտերում եւ անպայման հասնելու ենք նրանց, որ
մեղավորները պատժվեն եւ սա դաս լինի մնացած բոլոր եկող ապագա իշխանությունների համար։ Երեք ոստիկանության ՊՊՑ գնդի հրամանատար Ռոբերտ Մելքոնյանը այցելել էր Հայ ազգային կոնգրես եւ ըստ կոնգրեսի համակարգող Լևոն Զուրաբյանի որևէ հոդաբաշխ բան չէր ասել։ Այս բոլոր հալածանքների զոհ կարելի է համարել ոչ միայն քաղբանտարկյալներին, ձերբակալված մարդկանց, հալածված ակտիվիստներին, այլ նաեւ իրավապահ մարմինների աշխատողներին։ Զոհերից մեկը հենց Ռոբերտ Մելքոնյանն է, որը ծանր հոգեբանական ճնշումների ենթարկվելով կարծես որոշակի արդեն փոփոխություններ կան, երբ անհեթեթ մեղադրանքներով գալիս է ներխուժում է կոնգրեսի գրասենյակ։ Այսօր Ամեկլուսի զրույցում պարոն Մելքոնյանը նշեց, որ կոնգրեսի ակտիվիստ կանայք եւ երիտասարդները սուլել եւ հայհոյել էին Սերժ Սարգսյանի հետևից, եւ նա բարձրացել էր կոնգրես նրանց կարգի հրավիրելու համար։ Նիկոլ Փաշինյանի ներկայացուցիչ Պատվական Հովակիմյանը գտնում է, որ իր վստահորդի հայցը հունվարի 10-ի ընտրությունները անվավեր ճանաչելու մասին Սահմանադրական դատարանը քննարկելու է մարտի 5-ին, որպեսզի վերաքննիչ դատարանը արդեն կայացրած լինի իր որոշումը Փաշինյանի վերաբերյալ։ Եթե Սահմանադրական դատարանը այդ պահին հայցը բավարարում է, այդ դեպքում արդեն Նիկոլ Փաշինյանը չի կարող շարունակել մասնակցել, եթե իր վճիռը մնա ուժի մեջ։ Այսինքն նոր ընտրություններին Նիկոլ Փաշինյանը չի կարող մասնակցել։ Բահրամյան 3 նրբանցք հասցեում գտնվող 25 տարվա 17 ծառեր կտրվել են Հայրուսգազարդ ընկերության փոխտնօրեն Վարդան Հարությունյանի համար առանձնատուն կառուցելու նպատակով։ Տեղի բնակիչները բողոքում են Ամեկպլուսին եւ պահանջում են չեղյալ հայտարարել քաղաքապետարանի համապատասխան որոշումը։ Քաղաքապետը ամեն օր տելևիզոր լսում են կոռուպցիայի դեմ պայքար, կաշառակերության դեմ պայքար։ Ոնց կարող է կաշառքի այսքան տարածությունը ծառերը կտրեն ու հատկացնեն։ Կատարվել է կեղծ անօրինական հողահատկացում քաղաքապետարանի կողմից։ Երեխաների այգի էր, խաղալու տեղեր, խաղա հալապարակներ, ամբողջ շենքի ժողովուրդը երեխաները ստեղ են խաղում։ Չնայած վիճակագրական ծառայությունը մշտապես հայտնում է գյուղատնտեսական ապրանքների գնաճի մասին, իրականությունն այլ է։ Անցած տարվա հունվարին կանաչու կապոցը արժեր 250-300 դրամ, այժմ 100-150 դրամ է։ Խաղողի կիլոգրամը 350-500 դրամ էր, իսկ հիմա 200-250 դրամ։ Արևտուր անողները դա բացատրում են շատ պարզ։ Տարվա արևտուրն ու տարվան չես կարող համեմատել իրար։ Ժողովուրդը գումար չունի։ Գումար չունի։ Դասվում անի մի բանի, որ ժողովրդի վիճակը շատ վատ է։ Անցած տարվա ապրիլին հայտնի դարձավ, որ փետրվարի 25-ին փակված Գարեգին Նժդեհի փողոցի ուղետարը, որը հայտնի է Ստրեչի կամուրջ անունով, հնարավոր չէ վերանորոգել։ Հայտարարվել է նոր մրցույթ, որի արդյունքները պարզ կդառնան փետրվարի 24-ին։ Դրանից հետո էլ ճանապարհը 8 ամիս փակ է լինելու։ Իսկ մինչ այդ զուգահեռ ճանապարհով երթևեկող վարորդները բողոքում են անորակ ճանապարհից։ Որտեղ մեքենան շարքից դուրս է գալիս։ Ճանապարհը նորմալ ճանապարհ չի։ Դե երկրորդական փողոց է, էլի։ Քան հաջող չի։ Միշտ խցանում է լինում հետագի մոտ։ Քան դա երկար մա ճանապարհը։ Լրացուցիչ ծախսը։